Ինչպես մաքրել եւ ախտահանել լվացքի մեքենան։ Կենցաղային տեխնիկան հեշտացնում է տնային տնտեսուհու աշխատանքը, նվազեցնում է ծանրաբեռնվածությունն ու օգնում խնայել ժամանակը։ Ուստի դրանք ընտրելն ու նաեւ խնամելը մեծ ուշադրություն են պահանջում։ Որպեսզի լվացքի մեքենան անխափան աշխատի եւ երկար ծառայի, հարկավոր է ժամանակ առ ժամանակ մաքրել թմբուկը, զտիչն ու հեռացնել նստվածքը։ Առաջարկում եմ ծանոթանալ այս բաղադրատոմսին, որոնք կօգնեն երկարացնել լվացքի մեքենայի կյանքը։ Լվացքի մեքենայի արտաքին մակերեսը մաքրելու համար նախ հարկավոր է անջատել հոսանքից, ապա սպասքի համար նախատեսված հեղուկը լցնել ջրի մեջ և սպունգի օգնությամբ սրբել։ Ինչպես հեռացնել նստվածքը։ Լվացքի մեքենայի մեջ առաջացած նստվածքը կարելի է հեռացնել կիտրոնաթթվի օգնությամբ։ 60-ից 200 գրամ կիտրոնաթթուն լցնում ենք թմբուկի կամ լվացքի փոշու համար նախատեսված մասնաբաժնում, այնուհետև ընտրում ենք ամենաբարձր ջերմաստիճանը, 1.5-2 ժամ լվանում, որի ընթացքում կրային նստվածքը քայքայվում է։ Այդ գործողությունը կարելի է կրկնել 3-6 ամիսը 1 անգամ։ Մաքրում ենք զտիչը, ֆիլտրը։ Երբեմն լվացքի մեքենայից տհաճ հոտ է գալիս, պատճառը կարող է լինել զտիչը, որը մաքրելու համար առաջին հերթին անջատում ենք հոսանքից, ապա դադարեցնում ամբողջ ջրամատակարարումը։ Կոյուղու խողովակից հեռացնում ենք ջուրը, նախապես անջատելով այն կոյուղուց։ Ֆիլտրը սովորաբար լինում է լվացքի մեքենայի ներքևի վահանակի տակ, այն հանում ենք մաքրում, բորբոսն ու տհաճ հոտը, ապա կրկին դնում իր տեղը։ Մաքրում ենք թմբուկը։ Թմբուկը մաքրելը կարևոր գործընթաց է, որը խորհուրդ է տրվում անել տարվա ընթացքում գոնե 1 անգամ։ 10 փաթեթ կիտրոնաթթուն լցնում ենք լվացքի փոշու համար նախատեսված հատվածում, ընտրում ենք ամենաուժեղ ռեժիմը առանց քամելու գործողության։ Ինչպես մաքրել։ Մի քանի ճաշի կտալ կերակրի սոդան լուծում ենք ջրի մեջ, այնպես որպեսզի ստացվի շիլայանման զանգված, ապա սպունգի օգնությամբ մաքրում ենք և 30 րոպե թողնելուց հետո սրբում 4 սպունգով։